Կոբանակոպի ասոպել կվեշի սատակի անետիս մոսախլեովաս չախուտա, նացինոլրի մոզրավովիս պոլնիս իս մաժոր դարիդեպուտ ատոպիս կանդիդատ մա մոսախլեովաստան արսաբուլ պրոբլեմ էպսադաս արջևնով պրոգրամազը գամախուլ Հած ասետ կատ գասատուալիսին է բելի է, բերոր ամ չավի նիչն է, բերոր ադամիան սալկեց վելա պարակ է, դա իմ է դիարո ասետ կատ էրթոբլիվի ձալիս խմևիտ համխալխիս խարդաճերիտ, ուելա իս միմ դինարի պրոբլեմ էր, ածքը սոպլեպշի Ritivi arsebo tamali, ritivi kida, meko velte samu cilari samali minda.